Դեկտեմբերի 8-ից երթևեկության կազմակերպման փոփոխություն կկատարվի Դավթաշենի կամրջում եւ Սասնաց ծռեր փողոցում։ Տիգրան Պետրոսյան փողոցից դեպի Դավթաշենի կամրջի ուղությամբ աջ եզրային գոտուց կթույլատրվի միայն աջուղությամբ դեպի Եղվարդի խճուղի եւ եւս երկու երթևեկելի գոտուց միայն ուղիղ։ Դավթաշենի կամրջի Տիգրան Պետրոսյան փողոցից դեպի Խաչատրյան փողոց ուղությամբ երթևեկությունը կկազմակերպվի 4 գոտիով, որոնցից աջ եզրային երկու գոտիներից կթույլատրվի միայն աջ դեպի Հովսեփեմինի փողոց եւ եւս երկու երթևեկ Կելի գոտուց ուղիղ դեպի Խաչատրյան փողոց։ Միաժամանակ նշված ճանապարհահատվածում կտեղադրվեն համապատասխան ճանապարհային նշաներ եւ կիրականացվեն գծանշման աշխատանքներ։